Դպրոցների ֆինանսավորման նոր կարգը գործում է արդեն 6 ամիս։ Ըստ այդ կարգի դպրոցները բյուջեից գումար են ստանում ոչ թե ըստ աշակերտների թվի, այլ ըստ դասարանների քանակի։ Երևանի թիվ 166 դպրոցում ֆինանսավորման այսպիսի դրամաբանությունից դժգոհ չեն։ Նոր ֆինանսավորման բանաձևով բարձրացել է տնօրենի վարչատնտեսական մասի համակարգողի փոխտնօրենների աշխատավարձը, կարծում եմ շատ արդարացված է, որովհետև ցածր դրույքաչափով էր տարիներ ի վեր։ Ֆինանսավորման նոր կարգով դպրոցներին գումար է տրամադրվում կոմունալ ծախսերի, ուսուցիչների և ղեկավար պաշտոններում նվազագույն աշխատավարձի աճի, դիդակտիկ նյութերի գնման և շենքային պայմանները բարելավելու, այդ թվում դպրոցում հատուկ կարիքներ ունեցող աշակերտների տեղաշարժը ապահովելու համար։ Սրանք բոլորը առանձին տողով նախատեսված ֆինանսավորումներ են և ինչն է կարևոր, որ օրինակ հա միջավայրային հարմարությունների համար նախատեսված ֆինանսավորումը դպրոցը չի կարող այլ նպատակով օգտագործել, այլ պարտադիր պետք է օգտագործվի միջավայրային հարմարեցման համար կամ խելամիտ հարմարեցումների համար կամ այսպես նյութերի ձեռքբերման համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից նշեցին, որ տրամադրված ֆինանսների օգտագործումը վերահսկելու համար դպրոցներում պարբերաբար մոնիթորինգներ են իրականացվելու։ 2023 թվականի օգոստոսին ուժի մեջ մտած ֆինանսավորման նոր կարգի որոշումն աստիճանաբար է կիրառվում հանրապետության բոլոր դպրոցներում։ Նոր կարգավորման պայմանավորված ուսուցիչների նվազագույն աշխատավարձի հստակ չափ է սահմանվել 115,000 դրամը։ Եթե նախկինում դպրոցներ սահմանում ուսուցիչների դրույքաչափը, նոր կարգավորմամբ այն հստակ է և սահմանվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Կառնակարգեցինք այն իմաստով, որ բոլոր դպրոցներում այսպես սահմանեցինք նույնական դրույքաչափ, բացառությամբ այն տեղերի, երբ 2021 թվականի դրությամբ դպրոցները այսպես այլ դրույքաչափ, եթե դրանից ավելի բարձր դրույքաչափ էին սահմանել, դա պահպանելով, որպեսզի ուսուցիչների աշխատավարձի նվազում տեղի չունենա։ Դպրոցներում նաև նոր հաստիկ է սահմանվել վարչատնտեսական մասի համակարգող, որը թեթևացրել է տնօրենների աշխատանքը, հստակեցրել, թե որ աշխատագիցը ում ենթակայության տակ է։ Տնօրենները փաստացի և ուսումնական մասով էին զբաղվում և վարչատնտեսական մասով էին զբաղվում, իհարկե դա անում էին համապատասխան մասնագետների կոնկրետ հաշվապահի և վարչատնտեսական մասի փոխտնօրենի հետ, հիմա հստակեցված է, թե հաստիկները, ովքեր պիտի գործեն վարչատնտեսական մասի համակարգողի ենթակայության տակ, մանկավարժական մյուս աշխատողները արդեն տնօրենների։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից չեն բացառում, որ կլինեն դժվարություններ, սակայն ուսումնական տարին դեռ չի ավարտվել և չեն կարող կոնկրետացնել դրանք։ Փաստն այն է, որ ֆինանսավորման նոր կարգով դպրոցների մեծ մասն այս պահի դրությամբ ունի ֆինանսավորման աճ։ Սեդակ Յուրեղյան, Դավիթ Մաչկալյան, Լուրերի համար։